Գրող հրապարակախոս Ռուզան Ասատրյանը գրում է. Կարևոր առաջարկ։ Պարոն վարչապետ, վերջապես պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի ղեկավարը հայտնվում է աշխարհի հզոր գերտերություններից մեկի ջերմ ընդունելությանը, ում պետական գզրոցներում մեկ դարից ավել փակված է հայոց ճակատագիրը։ Գուցե նախախնամությունը հուշում է այն, ինչի մասին առաջարկում եմ։ Հաջորդ անգամ Թրամփի կողքը նստելուց Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի մասին թեթև ակնարկ արեք։ Օգտվեք ձեզ տրված հնարավորությունից՝ ի շահ Հայաստանի, Ալիևի աչքից հեռու։ Նա փառասեր անհատականություն է, կարող է իրեն էլ ձեռնտու լինի Թուրքիային զսպելը։ Սա իսկական Նոբելյան մրցանակի թեմա կլինի, հուշեք իրեն և երկուսիդ համար պատմական սենսացիա, ձեզ դարձնելով խաղաղության մունետիկներ։ Փորձեք, խնդրեմ, փորձը փորձանք չէ։